Շնամինաբոշկի շրթիր է խավրել է ռազմական ու քաղաքացիական ենթակառուցվածքները, կիրառել է հարվածային աթսներ։ Ադրբեջանցիները վաղ առավոտից սկսեցին ինտենսիվ հրետակոծել Ջերմուկի և Վերին Շորժայի մարտական դիրքերն ու բնակավայրերը։ Կեսօրին կրակի ինտենսիվությունը թուլացավ։ Ժամը 12:00-ի դրությամբ հակառակորդի ագրեսիայի մնացած ուղղություններում փոխհրաձգության ինտենսիվությունը էապես թուլացել է։ Ժամը 1-ից սկսած Սոտքից մինչև Գորիս ընկած ամբողջ սահմանագծով Թշնամին վերսկսեց ինտենսիվ հրթիռահրետանային հարվածները, թիրախավորելով նաև խաղաղ բնակավայրերը, լայնորեն կիրառելով հարվածային աթսներ։ Իրադրությունը կրկին ծայրահեղ լարվեց։ Հրթիռահրետանային հարվածներին զուգահեռ ադրբեջանական ստորաբաժանումները վերսկսել են նաև դիրքային առաջխաղացման փորձերը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ձեռնարկում են անհրաժեշտ բոլոր միջոցները Թշնամուն համարժեք պատասխանելու համար։ Պաշտպանության նախարարությունը հաստատեց, որ Թշնամին ծանր հրետանային հարված է հասցրել Գեղարքունիքի մարզի տարածքում Ռուսաստանի Անվտանգության Դաշնային Ծառայության սահմանապահ ուժերի տեղակայման կետին։ Հատկանշական է, որ հարվածներ են հասցվել նաև մարտական գործողությունների գոտում հումանիտար առաքելություն իրականացնող Ռուսաստանի Դաշնության Անվտանգության Դաշնային Ծառայության տրանսպորտային միջոցներին։ Սա հերթական վկայությունն է, որ չնայած պաշտոնական Բաքվի հայտարարություններին, ադրբեջանական զինուժը տարբերություն չի դնում թիրախների միջև։ Ժամը 3-ից 5-ը Սոտքից մինչև Գորիս ամբողջ սահմանագծով Թշնամին շարունակեց ինտենսիվ հրթիռահրետանային հարվածները, թիրախավորելով խաղաղ բնակավայրեր։ Լայնորեն կիրառվել են նաև անօթաչուներ։ 16:40-ի սահմաններում հրթիռահրետանային հարվածներ են հասցվել Սոտքի ուղղությամբ տեղակայված զորամասին, ինչի հետևանքով հրդեհ է բռնկվել։ Այս պահին այն մարվել է։ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ ժամը 5-ից հետո Թշնամու հրթիռահրետանային հարվածների ինտենսիվությունը թուլացել է։ Ժամը 6-ի դրությամբ հայ-ադրբեջանական շփման գոտու լարվածությունը պահպանվում էր։ Զորափարյան, ժամը լրատվական։